Վիվարոն 120 միլիոն դրամ է խաղարկում Եվրոֆորիայի ֆուտբոլային մրցաշարում։ Կատարիր խաղադրույքներ Եվրո 2020-ի հանդիպումների վրա։ Անցիր Top 150-յակ ամենօրյա շահումներից ամենաբարձր գործակիցների հանրագումարով ու շահիր 120 միլիոն դրամից մասնաբաժին։ Վիվարո, խաղա հաճույքի համար։ Ես հիմա առաջարկում եմ Դավիթ Աբայանին միանալ հենց այս դիսկուրսին։ Կա Արցախում կարգավիճակի շուրջ քաղաքական դիսկուրս, Դավիթ։ Ես ասեմ հետևյալը, իհարկե, կարգավիճակը եղել է, կա եւ կմնա մեր արտաքին քաղաքականության կարևորագույն ուղղություններից մեկը եւ պետականաշինության։ Կա մի պարզ ճշմարտություն եւ մի գաղափար, որի շուրջ կարծում եմ բոլորն էլ համախմբված են։ Եվ սա չի փոխվի։ Արցախը չի կարող լինել Ադրբեջանի կազմը։ Արցախը չի կարող լինել Ադրբեջանի մաս, եւ ինչ որ ցանկացած ենթակայության տակ դա հնարավոր չէ, դա կլինի Արցախի վերջը։ Այս պարագայում ամեն ինչ պարզ է եւ հստակ։ Սա է ամենակարևորը։ Բացի դրանից շատ ավելի կարևոր է հիմա, ասենք այսպես, ոչ պակաս կարևոր է առնվազն, որպեսզի մենք պահպանենք մեր աշխարհակական սուբյեկտայնությունը, որից կախված է լինելու նաև կարգավիճակի հարցը, կախված է լինելու բազմաթիվ այլ խնդիրներ։ Եթե Արցախը իսկապես սարսափելի ծանր հարված է ստացել, այսպիսի փոքր տարածք Արցախը երբեք չի ունեցել իր հազարամյա պատմության ընթացքում, հազարամյակների հաստում, եւ հարված է հասցվել եւ Արցախի տնտեսությանը, եւ Արցախի անվտանգությանը, եւ Ղարաբաղյան շարժմա, այս բոլորը պարզ է, հա, հարցեր կա, դերևս չենք խոսում, բայց կգա այդ պահը, երևի կխոսենք տարբեր հարցերի մասին։ Նոր փուլ ենք տեղափոխվել, հասկանում եք, եւ ոչ միայն մենք, նաեւ Հայաստանի Հանրապետությունը, սա էլ է հստակ։ Եվ պետք է այնպես անենք, որպեսզի բաց նույնիսկ այս իրավիճակում կրկնվի։ Մենք պետք է շարունակենք մնալ աշխարհակայական սուբյեկտ։ Հնարավորություններ կա դրա համար։ Ինչպես մենք այդ հնարավորությունները կօգտագործենք, ցույց կտա ժամանակը, բայց այն, որ մեր սուբյեկտայնության կարևորագույն ուղություններից է Հայաստանի Հանրապետությունը որպես արժեք եւ սփյուռքում արժեք լինելը, սա միանշանակ է։ Ես կրկնում եմ, արժեք պետք է լինի, դա չի նշանակում, որ Արցախը պետք է մանր մունոր հարցերի մեջ ներգրավի կամ այսպես շահարկումների ենթարկվի։ Դա հասկանալի է։ Բայց եթե դա չանենք, լինելու է շատ բարդ, ոչ միայն մեզ համար, այլ նաեւ Հայաստանի Հանրապետության համար։ Ի վերջո պետք է հասկանալ, որ Հայաստանի Հանրապետությունը աշխարհական հետաքրքրություն է ներկայացնում բացառապես եւ մեծապես նրանով, որ կա Արցախը, չլինի Արցախը, հույս չի պահեք, որ կարող է լինի Հայաստանի Հանրապետության պայծառ ապագա։